ձեզ եմ միացել հուշ արձանագի հետ Մշակութաբան Արգամ Այվազյանը, բարձրացրեցին Արգամ։ Բարևձ։ Բերեք մի առանցքային հարցից սկսենք, որին դուք վստահ եմ դիտապետում եք։ Այն պահից, երբ Արցախը անցավ ադրբեջանական վերահսկողության տակ, ինչ է հայտնի հայկական մշակութային ժառանգության ճակատագրից։ Ժողովուրդ սրտի արդեն բավականի փաստագրականություն հայտնի են, մասնավորապես Սպուտնիկային լուսանկարներ։ Ադրբեջանը արդեն վերջի մեկ տարվա ընթացքում Արցախի մի քանի եկեղեցիներ հիմնահատակ ավերել է, գերեզմանատները մասամբ, մի մասը կամ առհասարակ, խաչքարեր, մանր հուշարձաններ, տակավին վերջերս Բերձորի եկեղեցին ավերեցին և տեղ արդեն մսկիթ են կառուցում։ Նորը, հիմքից։ Նոր, այո, նոր հիմքեր դրել են, արդեն համացանցում կա լուսանկար, որ մսկիթ են կառուցում։ Լինում է, որ գմբետն են փոխում ուղղակի։ Օրինակ Շուշայի եկեղեցու, Ղազանջեսոս եկեղեցու, այո, գմբետն է փոխում և այլն։ Ցավոք սրտի Ադրբեջանը հետ չի կանգնում իր վանդալիզմի քաղաքականությունից, միջառոս դա պետական օրեն է արվում, և Արցախի հուշարձանները, եթե 100%-ով չարժանանան Նախիջևանյան հուշարձանների եղերնին, ապա մի մասը ավերվելու է ցավոք սրտի առաջիկա տարիների ընթացքում, մի մասը վերափոխվելու որպես մզկիթների, մի մասը ալբանական անվան տակ ներկայացվելու որպես ալբանական մշակույթի հուշարձաններ, հայկական հետ կվերացնելու համար նույնիսկ հարսանակրություններ է տեղահանգարում, արդեն փաստեր դա կա։ Մի խոսքով մեր երկու հարևանների արանքում գտնվող այս մեր հանրապետությունը, հայկական մշակույթը իրոք վտանգված է, և հետ այսու է ցավոք սրտի այնպես է զարգացումներ է գնում, որ դերևս շարունակական է լինելու։ Եվ Ադրբեջանի ձեռքը բռնող չի լինելու։ Ցավոք սրտի բռնող չի լինելու, որովհետև… Հոսքը միայն մեր մասին չէ։ Այո, չէ, մեր մասին չէ, որովհետև Ադրբեջանը գիտեք ինչ, եթե խորհրդանշանության տարիներին գործում էր հակահայկական իր կարողությունը կամ գիրոկրականությունը, բայց արդեն խորհրդանշանության փլուզումից հետո բացարձակապես նրա ձեռքերը, նրա այդպես ասած հորիզոնները բաց են բոլոր ուղություններով։ Եվ խնդիրն այն է, որ Ադրբեջանը այս խնդիրները իրականացնում է պետականորեն և բոլոր ուղությունները, դիվանագիտական, մշակութային, քաղաքական, տնտեսական և այլ և այլ։ Չկա մի բնագավառ, որ վերջին 30-40 տարվա ընթացում Ադրբեջանը հակագիտական, հակահայկական, հակամարդկային, այսպես ասած, չգիտեմ, բարոյական քաղաքականություն չվարի։ Եվ դա անում է իր ձեռքի տակ եղած գիտական, պատմական ինստիտուտների ռեսուրսով։ Այո, գիտեք ինչ, տարբերությունը բավական… Ես ուզում եմ հասել, այդ ամենը ինչ արձագանքի արժանանում, մենք չենք էլի առանցքում այն ինստիտուտները, որոնք աշխարհի մշակութային կյանքը ի վերջո կշերքին դնում են, երբ, որը, ինչպես է առաջացած։ Ես հետաքրքիր զուգահեռական նաև նշեմ, տեսեք, ինչպես է հիմնավորում Ղրիմը Ռուսաստանը։ Ես չեմ հիշում դեպք մեր բանակցային պրոցեսում, երբ հայկական կողմը հենվել է իր պատմական ճշմարտացիության վրա Արցախի հարցում, Նախիջևանի հարցում։ Ցավոք սրտի նորից ուզում եմ շեշտել, եթե հայկական կողմը անցած տասնամյակներում, թե խորհրդանշանության, թե այս վերջի անկախության 30 տարիների ընթացքում գործում է անհատապես, իսկ Ադրբեջանը, նորից ուզում շեշտել, գործում է պետականորեն, պետական քաղաքականությունը վարում։ Արցախի նախագահ նույնիսկ մի քանի անգամներ ներողություն, Ադրբեջանի նախագահ մի քանի անգամներ իր գիտական շրջանակներին պաշտոնատար անձանց հավաքել, շատ կոնկրետ, այսպես ասած, հանձնարություններ է տվել, կեղծել պատմությունը, կեղծել, ստեղծել Ադրբեջանի պատմությունը, ինչ գնով ուզում է դա ստեղծելու համար պետք է կեղծել հայկական։ Այո, պետք է կեղծել, առաջերթին կեղծելուց բացի նախ պետք է վերացնել, որ վանդալիզմ է ենթարկում մշակույթին, առաջին, երկրորդը
արդեն արդ բռնագաղթել է բնակչություն, հայկական բնակչություն չկա, կերծել պատմությունը բոլոր բնակավարներում, ոչ թե միայն իրենց գիտական ուսումնասիրությունների գիտական շրջանակներում, այլ համաշխարհային մակարդակով վերցած նաև կաշառում են հայագետներին, որոնք տասնամյակներ առաջ, եթե ասենք հայամետերին, հայամետ հոդվածներ են գրում, հայամետ չէ, ասենք գիտությունը ներկայացնում են այս կամ հուշարձանը, մշակույթը, չգիտեմ տարբեր դարաշրջանները, ներկայացնում են այնպես, ինչ որ գիտականորեն կա ուսումնասիրված է, սակայն հիմա արդեն երկմտում են, խուսափում են, եւ ասենք նույնիսկ իրենց թեզերի մեջ կան, ասենք ադրբեջանականամետ թեզեր, հրապարակումներ, քայլ առ քայլ հոդվածների տեսքով, բանավոր խոսքի տեսքով, ցուցահանդեսների տեսքով եւ այլ եւ այլ։ Ի պատասխան դրան մենք հայկական կողմը գրեթե բացառություն մի քանի բաներից ոչինչ չի արել։ Տեսեք, հայկական կողմին այս բոլոր կերծումները հայտնի են շատ լավ, մեր հերոստատեսյունը, կայքերը, մամուլ եթե նայեք, ամեն օր Ադրբեջանը սա արեց, նա արեց, նա արեց, նա արեց. Շատ լավ, իսկ մենք ինչ ենք արել մինչև հիմա, խնդիրը սրա մեջ է։ Ընդամենը մեր գիտական շրջանակները միան անցյալ տարվա վերջերին, 23 թվականի վերջին, Գիտությունների ազգային ակադեմիան ստեղծեց Գեղարդ հիմնադրամը, հենց ասենք հակա-ադրբեջանական այդ քարոզությունների դեմ։ Եվ իրոք արդեն մոտավորապես մեկ տարի էլ չկա, գործում է հանրամատչելի լեզվով, ներկայացնում են նրանց կերծումները կամ պատմական այս փաստերը, հայերենից բաց հրապարակում է ադրբեջաներեն, նաև ռուսերեն, անգլերեն եւ այլն։ Բայց սա նոր ենք մենք սկսել, եթե մենք սկսած լինեինք դեռևս 92 պատերազմից հետո, դիցուք ասենք 94 թվականին, այլ խնդիր է։ Եթե մենք այս մեկ քայլով հիմնադրամի բանով քայլերով են մենք առաջ գնում, նրանք պետական ֆինանսավորումներով, թե չգիտես ինստիտուտներով եւ այլ եւ այլ եւ այլ։ Եթե մենք ներողություն, եթե մենք 1 միլիոն դրամ ենք դիսուկ ծախսում, նրանք 500 միլիոն են ծախսում այդ ուղղությամբ։ Տարբերությունը սա է, մենք չենք կարողանում ոտք գցել նրանց հետ։ Ես ինչու եմ շեշտը դնում հատկապես միջազգային գիտական հանրույթի ուշադրության վրա, որովհետև օրեր առաջ ես Մերգելյան կարպետում էի, ցույց տվեցին այն գորգը, որը հայկական ծագում ունի, 2000 տարեկան, և դա ապացուցել է գերմանացի գիտնական, որից հետո այս տարածաշրջանի աղմկողները լռել են, այդպիսի կարևորություն ունի միջազգային գնահատականը պատմության հանդեպ։ Այո, կան, ես պետք է հիմա գանք Նախիջևանին, եթե Նախիջևանի ուսումնասիրությունները ձեր տիրույթում են պահպանվում հիմա։ Ես ասեմ նաև, որ հետևյալը մեկ անգամ նշել եմ, մի քանի անգամ նշել եմ, գրել եմ, Ադրբեջանը դեռևս խորհրդային իշխանության տարիներին, 30-ական թվականներից սկսած, քողարկված ձևով իր, այդպես ասած, ուղղությունը տանում էր ստեղծելու ադրբեջանական մշակույթ եւ այլ եւ այլ։ Գորգերի մասին ասեցիք, 70-80-ական թվականներին, 60-ական թվականներից մինչև 70-80-ական թվականները Ադրբեջանի մասնագետները գալիս էին Հայաստան, շրջում էին մեր բոլոր բնակավայրերը, գյուղերից, բնակիչներից գնում էին գորգերը։ Բաց է բաց մեր, այսպես ասած, թողտվությամբ։ Եվ այդ գորգերի զգալի մասը, ասենք, գնելով, տեղափոխելով Ադրբեջան, իրենց գորգերի թանգարանում ներկայացնում են դեկոզի և Արցախի, և Նախիջևանի տարածքից, և Հայաստանի մնացած շրջանի հետ ներկայացնում են որպես ադրբեջանական մշակույթ։ Դա մեր աչքի առաջ մերևերում է արված։ Մեկ ուրիշ փաստ ես բերեմ ձեզ։ Ուրեմն 1955 թվականին Ադրբեջանի գիտությունների ազգային ակադեմիայի պրեզիդենտը մեր պրեզիդենտին նամակ է գրում, այնուհետև
Ադրբեջանի պատմության ինստիտուտի տնօրենը մեր պատմության ինստիտուտի տնօրին այն ժամանակ կարծեմ կարող Աֆադարյանն էր։ Եվ ինչ են քննդրում։ Ռուսերեն նամակ կա, հրապարակված է նաև մամուլումը եւ համացանցում։ Ուզում եմ նեոլիթյան շրջանի իրերի հնագիտական իրեր Հայաստանը որ տրամադրի իրենց թանգարանում Ադրբեջանի նեոլիթյան շրջանի բաժնում ցուցադրելու համար։ Տեսեք 50-ական թվականներից ինչ այդ մարդիկ ինչ են, ինչ քայլերի են դեմել, ինչ են նախաձեռնում։ Մեկ ուրիշ փաստ վերեմ։ Այսինքն ինչ է եղել նպատակը այդ։ Նպատակը եղել այն, որ այսօր կեղծում են, այսօր նա կարող է, չգիտեմ, տրամադրել են թե չեն տրամադրել, խնդիրը սա չէ։ Եվ այստեղից ընդդեմ հավաքելով նյութերը, հայկական նյութեր, այլ բնույթի նյութեր ներկայացնում որպես ադրբեջանական մշակույթի ուշարձաններ։ Հուստա խանում Ազիզ Բեկովը, ակադեմիկոս, 1977 թվական, եթե չեմ սխալում, Ադրբեջանի վերաբերյալ պատմության ռուսերեն հրատարակություն ունի, որտեղ շատ հստակ ասում է, որ այս Ադրբեջանը, խորհրդային իշխանություն Ադրբեջանը, ոչ մի կապ չունի իրանական ադրբատականի կամ Ադրբեջանի հետ։ Նույնիսկ նա վերսած շեշտում է հետևյալները, որ Կովկասի տարածաշրջանի, Ադրբեջանի տարածքի, չգիտեմ, Հայաստանի տարածքի անվանումները, որոնք փոխվել են, թուրքական են դարձել, օրինակ բերում է Հայաստանի տարածքը, ասենք, Ուչ քիլիսա, որտեղ ասում է տեսել են 3 հատ եկեղեցի կա, դրել են անունը Ուչ քիլիսա, բնակավայրը։ 4 եկեղեցի են տեսել, դրել են Դորդ քիլիսա։ Հանքային ջրերի աղբյուրները, ջերմուկը տաք ջուր է, իստուսում են դրել, օրինակ։ Եվ այլն, այսպիսի աղավաղումներում են քայլ առ քայլ նրան գնացել, բայց տեսեք, ադրբեջանցի մասնագետը շեշտում է, հայկական մասնագետներ այդ ուղղությամբ, այնպես ասած, եղբայրություն են խաղում։ Հարմ օրինակ ասեմ, զորած քարերը Հայաստանում գտնվում։ Այո, հիմա զորած քարերը, այո։ Ռոշուն Դաշենկո ու ժամանակ եւ այլն, հիմա զորած քարերը եւ այլն, եւ այլն։ Եվ բոլոր բնակավարներում, որտեղ ասես, նրանք կարողացել են այս իրենց աշխատանքը տանել։ Ադրբեջանի ակադեմիկոսներից այդ Չարաբաստիկ Զիա Բուննաթովը, որը հայկական, այդպես ասած, կերծումներ էր կատարում, նույնիսկ նա իր աշխատություններում շեշտել է, որ թուրքական տարը առհասարակ Կովկասու տարածքում հայտնի է կամ երևացել են ընդամենը 11-րդ դարից հետո։ Եվ ինչպես տեսնում ենք, նրանք ինչ քայլերի են դիմել։ Ես դա հիշում եմ նաև 66 թե 67 թվականին այդ աշխատությունը, որ նա հրատարակել է Ադրբեջանը, կարծեմ 9-10-րդ դարերն է։ Ակադեմիական մեր ինստիտուտները ոչ ոք չպատասխանեց։ Ովքեր պատասխանեցին, Պարուշ Սևակը բանաստեց և Ասատուր Մնացականյանը Մատենադարանից։ Գրախոսեցին այդ աշխատանքը ռուսերեն և 10 անգամ այդ պատմաբանասիրական հանդեսում թե լրաբերում տպագրվեց, 10 անգամ գնաց Կենտկոմ, եկավ, կրճատվեցին, մկրատեցին, մինչև դա դուրս եկավ։ Նրանց համարձակ քայլերը և մեր վախկոտությունը։ Մեկ ուրիշ փաստ բերեմ ձեզ այստեղ։ Ես հիմա իմ 8-րդ հատորում դա ստիպված եմ արդեն հրապարակել, տեղադրել եմ։ Ուրեմն ադրբեջանցի հնագետներից Արասկար Ալեքպերովը 1936 թվականին Սովետսկի արխեոլոգիայի ամսագրում ռուսերեն լեզվով պարզ է տպագրել է բավականին ցավալուն հոդված. Նախիչևանսկայա կրաշենը կերամիկա ի վանսկայա ցարստվը, որտեղ հստակ այդ հոդվածում ներկայացնում է, որ Նախիչևանի տարածքում հայտնաբերված հնագիտական լեզվը, մասնավորապես Շահուրի դաշտի շահթախնը և Աստապատն է Արաքսի ափին և Արփաբերդը Շահուրի դաշտում, հստակ նա բերում է մշակույթը, որ այդ մշակույթը հստակ ուրարտական է Վանի թագավորության, այսպես ասած, դա ասում է ադրբեջանցին։ Ադրբեջանցին, այո, տպագրել է, բայց Հայաստանում առ այսօր ոչ էլ այս ուղղությամբ ոնց որ ասում են լրություն է տիրում։ Այսինքն հիմա Արցախի ժառանգությանը սպասում է Նախիջևանյան ճակատագիրը։ Ցավոք սրտի, որքան էլ չցանկանան, եթե մեր պետական կառույցները այսպես շարունակեն, իհարկե դա է սպասվում։
Մեկ ուրիշ բան նաև շեշտեմ, երբ որ ես 70-ական թվականներին Նախիջևանի հուշարձանները մասնավորած Բերդ Հարվեստի ճարտարապետությունն էի ուսումնասիրում, որոնք հրապարակվեցին Արփա Բերդն է, Ճահուկ Բերդն է, Երնջակ Բերդն է եւ այլն, դրանց վերաբերյալ ցավալուն ոդվածներ են հրապարակվել պատմաբանասիրական հանդեսում, լրաբերում եւ այլն, որտեղ ես հստակ տալիս եմ, որ այդ Բերդերը թերևս մի մասը բրոնզեդարյան հուշարձաններ են, դրանք հետագայում ուրարտական շրջանում վերակառուցվել են ուրարտական ոճով եւ ծառայել են ուրարտացիներին։ Մեր ակադեմիկոսները բանավոր, իհարկե գրավոր չեն գրել, բանավոր ինձ ասում են, թե դու ճիշտ չես, այդպեսի բան չկա, չի կարող պատահել, ուրարտացիները Նախիջևանում չեն եղել։ Պատկերացնում եք, եւ միայն Շարուրի դաշտով են Սելիմի քարվանատորով Սյունիք գնացել։ Եվ 88 թվականին շարժման սկզբին մեր երկրաբանական ինստիտուտի երկրաբաններից Իգումնովը մինչ այդ 87-ին ուսումնասիրել էր Նախիջևանի տարածքի աժդանակ կամ վիշապասար կամ օձհասար լեռան վրա գտնել արձանագրություն, սեպագիր ուրարտական, եւ 88-ին նա բետերով կարողացավ գնալ Նախիջևան, այդ լուսանկարեց եւ վերեց, եւ ինչ պարզվեց, մինչեւ Երևանի Էրեբունի եւ տարածքի ուրարտացիները լինելը 820-ական թվականների մեր թվականությունից առած Նախիջևանում տեր եւ տիրություն են եղել, այդ արձանագրությունը հստակ տալիս է 8 տողանոց երկար մեծ արձանագրություն։ Դրանից հետո մի քանի անգամներ հրապարակվեց։ Դեռ շատ էական է, թե ինչ գիտական հիմնավորումներ է տալիս Ադրբեջանը, ենթադրում եմ գիտնականներին հրահանգ է եկել աշխատել ստեղծել Նախիջևանի պատմություն, չէ՞։ Ունեն մենք տեղեկություն, ադրբեջանցիները ինչ պատմություն ունեն Նախիջևանի մասին։ Գիտեք, ադրբեջանցիները նաև 2008-ին եւ կա հայկական հիշատակում որևէ։ Բացարձակապես ոչ մի հիշատակ։ Հայեր չեն էլ ապրել։ Չեն էլ ապրել, նաև պաշտոնապես մի քանի անգամներ անցած տասնամյակներում 2005-10-ից հետո հրապարակավ հայտնել են մշակույթի նախարարության միջոցով, դիվանագիտության արտաքին գործոց նախարարության միջոցով, ակադեմիայի միջոցով, որ Նախիջևանի տարածքում առհասարակ հայկական հետ գոյություն չունի, շարժաններ չեն եղել եւ հայերը չեն էլ ապրել։ Մեր կողմը Հայաստան։ Դոնե ասում են, պահով է ապրել։ Ադրբեջանցիներ են ապրել։ Վերջ։ Հիմա ես ասեմ, 2008 թվականին Ադրբեջանը հրապարակեց Նախիջևանի նյութական մշակույթի հուշարձանների վերաբերյալ հանրագիտարան ադրբեջաներեն եւ անգլերեն լեզուներով մեկ գրքի մեջ ցավալուն հանրագիտարանը, եւ մի բառ, մի հուշարձան գոյություն չունի հայ կամ հայկական լինելու մասին։ Առ այսօր Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիան, մտավորականությունը, չգիտեմ, իրենց տիտղոսներով ակադեմիկոսներ, չգիտեմ, գիտության դոկտորներ եւ այլը չեն էլ պատասխանել այդ կեղծիքին։ Վերից վար բոլոր հայկական հուշարձանները, բոլոր հնագիտական հուշարձանները, դրանք ադրբեջանական մշակույթի հուշարձաններ են եւ հայկական ոչինչ գոյություն չունեն։ Սա է, ես ադրբեջանցին շատ թող հերոստայիրողը ճիշտ հասկանա, չեմ մեղադրում, եթե մենք այդքան անտարբեր ենք, այդքան, չգիտեմ, ինչ անվանում տան, որ ճիշտ հասկացվի մեր մշակույթի նկատմամբ, անհետևողական ենք, իհարկե, ոնց որ ասեմ, չուտողի ապրանքը ուտողին հալալ է, այսպիսի առատ գործություն, հիմա եկել տիրապետել են, տարածները վերցրել են, հայերին քայլ առ քայլ, տարի առ տարի դուրս են շպրտել, տեր են կանգնում ամեն ինչին։ Ավարտում ենք արդեն, սեպտեմբերի 2-ն է այսօր, Արցախի օրն է։ Այո։ Ինչպես վերաբերվել այդ պատմական անցյալին։ Գիտեք ինչ, այսօր, հենց այսօր կարծեմ իմ ճարտարապետ ընկերներից մեկը Արտակ Ղուլյանը, որը մի շարք եկեղեցիներ է կառուցել, լավ ճարտարապետ է, արվեստի ինստիտուտում միասին աշխատել են եւ Facebook-ան իր էջում գրել էր։ Ցավոք սրտի մոտարապես եմ բովանդակություն ասում, մի 2-3 նախադասություն է։ Կան այնքան պորոտախոսներ, ստախոսներ եւ այլ, որոնք հուսադրում են արցախցիներին, որ Արցախը վերականգնելու են, արցախցիները վերադառնալու են, որը
ճիշտ չի համարում եւ կարծում եմ իրոք այդպես է։ Հայաստանում հիմա արցախցիները ցավոք սրտի վատ վիճակի մեջ են, մի մասը տուն, տեղ, չգիտեմ, հասկանալի է արդեն տեղափոխված, բռնագաղթված ընտանիքի մարդու հոգեբանությունը, բայց այդ վերնախավը, որ նորից չգիտեմ Արցախը վերադարձնելու համար պայքար են տանում եւ այլը, դա քաղաքական կապիտալ է։ Քաղաքական, արդեն քաղաքական խնդիրներ են ուզում լուծում, բայց այդպես օթի մեջ չեն կարող լուծել։ Արցախում իրենք տեղափոխվեցին բացառությամբ մի քանի մշակութային կենտրոններից, Գորգերի մի մասը, Տիգրանագերտի թանգարանը իմ ընկերներից Պեղու Խանագետը, Համլետ Պետրոսյանի միջոց գնաց Արցախ եւ կարողացավ տեղափոխել այդ նյութերը։ Մնացած եւս 1-2 երևի թանգարանների որոշ նյութեր։ Ողջ Արցախում եղած մշակութային, թանգարանային, կերպարվեստի, գրադարանային ֆոնդերը մնացին Արցախում։ Միթե Արցախի վերնախավը այդքան ունակ չէր հասկանում, որ իրենք պետք է տեղափոխվեն։ Ամիսներ առաջ շատ լավ գիտեին դա։ Գոնե ինչ որ չափով պետք է դրանք փրկեին եւ այլ եւ այլ։ Շնորհակալություն, որ եկաք։ Հետո Արգամ Այվազյան, մշակութաբան։